Իսպանացի դրամատուրգ Գարսիա Լորկայի Բեռնարդա Ալբայի տունը պիեսներ Կապանի պետթատրոնի բեմում, այն էլ պարսկերենով։ Թարգմանաբար կանչ նշանակող Իրանի Ֆուջան թատերախումբն էր դրամատիկականի հյուրը։ 15 տարեկանից թատրոնում եմ, բայց միշտ խաղացել եմ իրանական բեմերում։ Սա իմ առաջին հյուրախաղն է դրսում։ Շատ գոհ եմ Կապանի դերասաններից աջակցության համար։ Թե ինչի մասին էր ստեղծագործությունը, հանդիսատեսը կարդաց նախապես թերթիկների միջոցով, հետո նոր վայելեց ներկայացումն ու ունկնդրեց ասելիքը։ Բավականին հաճելի էր, կարևոր չի, որ տեքստը ներկայացումը հասկանալի չի, բայց արդեն իրանց այդ շարժուձևից, ժեստերից արդեն ամեն ինչ պարզ էր, ինձ օրինակ շատ դուր եկավ։ Для меня было очень интересно. Ինձ համար շատ հետաքրքիր էր, քանի որ պարսկերենը շատ զգացմունքային ու գեղեցիկ լեզու է։ Ես շատ էի ուզում լսել, քանի որ ուսումնասիրում եմ պարսկերենը։ Շատ տպավորված են, թե ինչքան էին դերասանները կերպարի մեջ մտել։ Ինձ նույնիսկ մի պահ թվաց, հասկանում եմ, թե ինչի մասին էին խոսում։ Պարսկերենով իսպանական ստեղծագործությունը հայ ունկնդրի համար։ Այս եռալեզու խաղը գրավել էր շատերին։ Իրանցի բեմադրիչ ռեժիսորն ասում է, թատրոնը լեզու չունի։ Թատրոնում ես կարևորում եմ պատկերների քանակը, դրանք առավել խոսուն են, հանդիսատեսը ավելի շատ տեսարանների հետ է կապ ստեղծում, քան լեզվի։ Գարսիա Լորկայի գործը ընտրեցի, քանի որ զգացի, որ ժամանակակից տարրեր կան նրա ստեղծագործության մեջ։ Լուսինե շապիկի մեջ հատվածը Լորկայի հայտնի դրամայի ընդամենը մի մասն էր, այն պատմում է նախապատերազմյան կաթոլիկ Իսպանիայում կանանց նկատմամբ սահմանափակումների ու ճնշումների մասին, համարվելով հեղինակի լավագույն ստեղծագործությունը։ Թեման պատահական չէր ընտրված, գործողությունները տեղի են ունենում գլխավոր հերոսուհու Բեռնարդա Ալբայի տանը։ Ես շատ լուռ, հանդարտ ու ամաչկոտ եմ եղել մանկությունից, բայց մի անգամ դպրոցի ներկայացմանը զգացի, որ ինձ մոտ ստացվում է կապ ստեղծել հանդիսատեսի հետ։ Այս անգամ շատ մտահոգ էինք, որ լեզուն կարող է խանգարել, բայց դահլիճից ստացանք էներգիան շատ լավ էր։ Կապանում մարդիկ շատ ջերմ են։ Կապանում Իրանի իսլամական գլխավոր հյուպատոսանի նախաձեռնությամբ է թատերախումբը ժամանել։ Համագործակցությունը շարունակական կլինի, անգամ հաջորդ ներկայացման անունն է հայտնի Ռուստամ եւ Զոհրաբն են որոշել պարսկերենով բեմ բարձրացնել։ Կապանի ու առհասարակ հայ ժողովուրդը շատ մեծ սեր ու ներդրում ունի մշակույթում եւ արվեստում։ Հայրը թատրոնում առաջատար է։ Ես նկատեցի, թե հանդիսատեսը ինչպես է լուրջ հետևում ներկայացմանը։ Սա առաջին քայլն է։ Մտածում ենք Կապանի դրամատիկական թատրոնին հրավիրել Իրան, իսկ հետո նաեւ համատեղ ներկայացմամբ հանդես գալ։ Հեյմինե Միքայելյան, Ալեն Ծատրյան, Սյունիք լուրեր։